Հաստ երի հայնագիսը անջատված ուղի եթերը չասկացայինչիցը, բայց կավ չունի։ Մենք կտնվում ենք այստեղ, դերևը սպասում ենք Նիկոլայ Բաղդասարյանին, որը պետք ա գա առերեսվի, առերեսման, իրեն հեծանիվով, հա, վրայեցի ենթարգած պակետներով, այսինքն իրեն սևագերման վրայեցի ենթարգման փորձ կատարած ազնավորության հետ, հեծանիվով, մենք նաև, այն որ ասած, նաշտագի պաժարնի, հեծանիվն էլ ենք բերել, կարող ենք հեծանիվ ետել ու գնա առերեսվել, հա, բարը ճշմարության հետ, այն ա հեծանիվը, մեկ անգամ եւս ցույց տամ, ահա, այս հեծանիվը, հիմա կանգնի ինձ վարայցի չեն թարգեք, ճիշտ ա ես դրա համար ոստիկանություն չեմ դիմի, բայց... Խնդրեմ, ուսները տեսեց անսագործության գործից ենքը, հա, այսպես կոչված հակերտավոր, որ աբսուրդով մեր ընկերոջը, մեր մտերիմին, Ադրին Ալեքսանդրյան Բերմյան են ենթարկել շատ կեղծոտ ու վատ միջոցներով, որակավորելով իբրև թե փախած է եղել Արթուրը, իբրև թե որոնել են նրան, նման բան միանշանակ չկա, դա հավաստիացնում ենք, որովհետև երեք կոնկրետ Արթուրը եղել է Արցախի ժամանակ նախագահականի դիմաց, այնպես որ իրանք բոլորը դրա մասին շատ կասված եղել են, ու բոլորի հորդորում են, խնդրում են եկեք միացեք, որովհետև կազմանվեն գործեվորմենք։ Չէ, այս պայմանով պետք չէ։ Առհասարակ, մեր գործին ու պարոն Չախելյան շատ ճիշտ նշեցիք, որ արդեն նախկին պատգամավորները պետք է վայր դնեն իրենց մանդատը Նիկոլայ Բաղդասարյանի գլխավորությամբ։ Մենք սպասում ենք ձեզ, պարոն նախկին պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյան։ Չեմ հասկանում, ինչ է կատարվում իմ լայվերի հետ, սիրելի հայրենակիցներ, ոնց որ գնում գալիս է, բայց ուրի եթերների հետ։ Ճիշտ ասած, այսպես ասեմ, մենք զուգահեր անշուշտ, մենք զուգահեր պաշտպանելով Արթուր Ալեքսանյանի իրավունքները, զուգահեր նաև շարունակելու ենք մեր պայքարը, զուգահեր շարունակելու ենք մեր պայքարը եւ զուգահեր ուրեմն պետք է հասցնենք գործընթացները նրան, որպեսզի 79 տքնահռչակ պատգամավորները վայր դնեն իրենց մանդատները, ինչպես նաև հետ կանչվի այն կոնվենցիան, որը սեփական ժողովրդի, սեփական ազգաբնակության հետևում արտակարգ դրության պայմաններում չքննարկելով սեփական ժողովրդի հետ վավերացրեցին մայիսի 11-ին։ Ուրեմն մենք սպասում ենք Նիկոլայ Բաղդասարյանի, սիրելի հայրենակիցներ, շատ քիչ հավանականություն կա, որ Նիկոլայ Բաղդասարյանը կհամարձակվի գալ, կհամարձակվի առերեսվել ճշմարության հետ, քանի որ մենք բոլորս այնտեղ ենք եղել եւ ճշմարտությունը պետք է ասենք իրեն, որ իրեն հեծանիվով վրայեցի փորձ չի եղել, քանի որ եթե վրայեցի ցանկություն լիներ, ապա եւ վրայեցը տեղի կունենար, ի՞նչ է նշանակում վրայեցի փորձ։ Այո, բայց ինքը չի համարձակվելու, եւ օրինակ ես առաջարկում եմ այդ բուտպերգերական կազմակերպություններին հենց հիմա բացեն այդ ստավկաները, արդյոք Նիկոլայը կգա թե չի գա։ Մենք տալիս, ահա, անջատում եմ, մենք համոզված եմ, օրինակ ես համոզված եմ, որ Նիկոլայը չի գա, գոնե այսօր չի գա, անշուշտ հետագայում չի կարողանա չգալ, որովհետեւ ուրեմն իրավապահ մարմինները պարտավոր են նաեւ իրեն բերման ենթարկել, ներվում է, շուտ անջատվում է, տեսեք Facebook-ն էլ է իրենց կողմից, հա, շուտ անջատվում է, երևի MTS-ից է, ձայնը լսում է, սիրելի ժողովուրդ, կարևոր է, շնորհակալություն, հա, ուրեմն հիշեցնեմ, մենք սպասում ենք Նիկոլայ Բաղդասարյանին, ամեն ինչ սկսվեց նրանից, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում մայիսի 8-ին, ուշ երեկոյան, հիշեցնեմ, Շուշիի ազատագրման օրը, ուշ երեկոյան, բոլորի համար անակնկալ կերպով ազգային ժողովի օրակարգ մտցվեց, դերևս 2010 թվականից, հա, ստորագրված Լանզարոտի կոնվենցիան, որը որ նախկին, անգամ նախկին տոտալիտար իշխանավորները չէին համարձակվում վավերացնել, ուրեմն
շատ անակնկալ ձևով, շատ անակնկալ ձևով ազգային ժողովի օրակարգը ծվեց մայիսի 8-ին գտնում են։ Լավ, անջատում են, իմ կապը չեմ թողնում որ լինի, բայց սիրելի հայրենակիցներ, մենք սպասում ենք Նիկոլայ Բաղդասարյանին եւ մենք Նիկոլայ Բաղդասարյանին որտեղ էլ որ լինի պետք է անպայման իրեն տեսնենք եւ իրեն ասենք ճշմարտությունը, դառա ճշմարտությունը եւ իրեն ամոթանք տանք հակապետական, հակազգային քայլի համար։ Ահա տեսակ մի քիչ առաջ Արթուր Ալեքսանյանին դերման ենթարկեցին, բերեցին այստեղ։ Արթուր Ալեքսանյանը ձեռնաշխտաներով էր, ինչպես կարծես թե լուրջ հանցագործ է, լուրջ հանցագործի են դերման ենթարկել։ Այնինչ Արթուր Ալեքսանյանի միակ մեղքը այն է, որ ինքը 2 տարի մեզ հետ կամքի շրջանակներում, եթե այնց ավել էլ, բայց կամքի շրջանակներում պայքարել է հայկական արժեքների պաշտպանության համար, պայքարել է որպեսզի չորնականացվի մարիխուանան մեր երկրում, որպեսզի չորնականացվի միասեռականների ամուսնությունը մեր երկրում, չորնականացվի LGBT համայնքի, հա, օրինականացումը մեր երկրում, իրենց որ երեխա որդեգրելու իրավունքը չորնականացվի մեր երկրում, դրա համար է պայքարը եւ տեսակ վերջապես ամեն դեպքում հիշեցնեմ, որ 2 տարի շարունակ հա իրավապահ մարմինները ամեն կեր փորձել են մեր վրա քրական գործեր բացել, 20-ից 30-ից ավել, հա, 20-ից ավել, 25-ից ավել քրական գործեր են բացել մեր վրա, որոնք հիմք չունենալով փակվել են։ Ես հավատացնում եմ, որ սա էլ անհիմն է, բացարձակապես ուղղակի խուճապ է տվյալ պատգամավորների մոտ, եւ իրենք խուճապից ելնելով իրենք հասկանում են, որ իրենք սեփական ժողովրդի դեմ են գնացել, եւ իրենք հասկանում են, որ Էլա, հաջողություն, զանգվեք։ Իրենք հասկանում են, որ սեփական ժողովրդի դեմ են գնացել եւ դա չեն կարողացել հարցնել։ Իր շնորհիվ Արթուր Ալեքսանյանի պես տղաների, իր շնորհիվ Արթուր Ալեքսանյանի, իր շնորհիվ Արթուր Ալեքսանյանների, իրենք չեն կարողացել իրենց այդ հանցագործությունը հարցնել, սեփական ժողովրդի հանդեպ գործած այդ մեղքը հարցնել, եւ այդ մեղքը բարձրաձայնվել է, եւ իրենք հասկանում են, որ վերջացավ, դա բարձրաձայնվելու է։ Այնքան այս ադավարությունները, այս ձերբակալությունները ոչ թե նպաստելու են, որ այս իրենց կատարած հանցագործությունը թաքցվի, այլև ավելի բարձրաձայնվելու է, ավելի եւ ավելի։ Սիրելի հայրենակիցներ, օգտվելով առիթից, ուզում եմ հիշեցնել, որ վաղը ժամը 12:00-ին մենք ակցիա ենք դրել Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի մոտ, ուրեմն փորձելու ենք Հրանտ Թոմասյանից պահանջել, հա, որ բացատրություն, թե ինչից ելնելով Հրանտ Թոմասյանը գնաց նման քայլի, եւ ինչից ելնելով արտակարգ զորության պայմաններում Հրանտ Թոմասյանը այսպես հապշտապ ձևով համաձայնվեց, որպեսզի այս կոնվենցիան վավերացվի, եւ համանդրական դատարանը ընդհանրապես համաձայնվեց։ Դրանից հետո արդեն մեր ակտիվների մասին մենք կասենք, մենք չենք կանգնելու զուգահեռաբար Արթուր Ալեքսանյանի պաշտպանության գործն ենք կազմակերպելու, զուգահեռաբար Նանզարոտի Չարաբաստի կոնվենցիայի վավերացման պրոցեսի դեմ ենք առնելու, եւ բացահայտելու ենք, թե ինչպիսի հանցավոր կերպով արտակարգ դրության պայմաններում սեփական ժողովրդի թիկունքում գործեցի սեփական պետության դեմ, սեփական պետականության դեմ այրեր, որոնք չեն զլանում ամեն անգամ հիշեցնել, որ իրենք ժողովրդի կողմից են ընտրված, գիտի ներկայացնում են ազգային ժողովուրդ։ Մայիսի 11-ին ամեն մի լեգիտիմություն։ Լավ եք, սիրելի հայրենակիցներ, այնա Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժնի մոտ սպասում ենք տեղահերճակ Նիկոլայ Բաղդասարյանին, որի մենք մտածում ենք, որ չեն գալու, այնա քաղաքացիները խոսքով սիրելի հայրենակիցներ, ասաբա չենք նահանջելու, մենք չենք զիջելու նրա նշանակ, եւ այս ձերբակալություններով ոչ միայն չեն կարողանալու այս պայքարի դեմ առնել, այլև մեծանալու է այս պայքարը, գնալով մեծանալու է, ու օր-օրի
79 պատգամավոր պետք է վայրենի մանդատը։ Ճիշտ ասած Սերժ ժողովուրդ, այս պահին ասելիք չունեմ։ Ուղղակի ուղի եթերը պահել են, որպեսզի Նիկոլայ Բաղդասարյանը եւ անցնի, նկարենք թե ինչպես են գիրեն դիմավորում, բայց ոնց որ Նիկոլայ Բաղդասարյանը չի գալիս, ես էլ ձեզ չզբաղեցնեմ։ Ամեն դեպքում դուք իմացեք, որ մենք այստեղ ենք, եւ ամեն դեպքում դուք իմացեք, որ եթե Նիկոլայ Բաղդասարյանը ամեն դեպքում համարձակվի առերեսվել ճշմարտության հետ, մենք կփորձենք հասնել, միացնել մեր ուղիղ եթերը, եւ որպեսզի այդ ամեն ինչ, ինչ որ պատրաստել ենք, հա, իր համար, ամեն ինչը տեղի ունենա ուղիղ եթերում, որևիցե մի անօրինական բան տեղի չունենալու, ուղղակի մենք իրեն ամոթանք ենք տալու, ուղղակի մենք իրենց անունով ենք կոչելու, այսքան բան, ուղղակի մենք իրեն ամոթանք ենք տալու, որ գիտեք ինչ, օրինակ գներեք, հա, քիթը ջարդում մեկին բան, բայց չի եղի դեմ, որ ոստիկանություն գնան, բողոք գրեն, հասկանում եք, իսկ էստեղ հեծանի ով վրա երկրի օրցի համար։ Լավ երեք, սիրելի հայրենակիցներ, ամեն դեպքում կկապնվենք, մենք դերևս ստեղ ենք, լավ երեք, կամ համախմբում մեր պայքարը շարունակվում է։